նայ, բայց։ Ձեռքիս վրա այս հույսը դրել։ Չէ, չէ, չէ։ Դրան նայ, մարդը սպանել։ Փորձեք ինձ բան ասել։ Նա ձեզ ոչ մի բան չասեց, առավել։ Ոստիկանները իմ տղային սպանել են։ Հիմա ձեզանից յուրաքանչյուրի նկատմամբ ես բան չունեմ ասելու։ Բայց անձամբ ոստիկանությունը իմ տղայի սպանության մեջ ունի իր ներդրումը։ Հիմա եկել ինձ ասում ես, ստեղ մի կանգնի, այնտեղ որտեղ ուզեմ, այնտեղ էլ կկանգնեմ, աչքն էլ կհանեմ։ Մի հատ կա, հələ ոստիկանը չկա։ Հրաչ Սահակյան, Արա Ազնավուրյան։ Գիտի ձեր նախարար Արսինե Սարգսյանը, արտարադատությունը մահացել է։ Մենք արդեն հուղարկավորել ենք արտարադատությանը, վրեն ենք քար ենք դրել, գրել ենք Նիկոլ։ Հասկացաք։ Դրա համար ինձ մեկը չմոտենաք հանգարց։ Բոլորդ իմ համար հանցագործների սիմվոլ եք։ Անձնապես չեմ ասում, բայց դա այդպես է։ Հեռու խաղարեք ինձանից։ Մի հատ կին ա եկել, հավաքվել եք, քիչ ա մնում, գրկեք տանեք, Եթե մեր ներկայությունը ձեզ ցանկալի չի, դուք եկեք այնտեղ, որտեղ մենք ծառայություն ենք իրականացնում։ Շատ լավ եք անում, գիտեմ ձեր ծառայությունը, դուք շատ ընտիր իրականացնում եք, ձեռի հետ էլ մարդ եք սպանում, մի հատ սպանելու համար եք փող առնում, մի հատ էլ կոծկելու համար։ Իմ հետ չփորձեք որևէ մեկդ խոսել։ Խելոք հանգիստ ձեր ծառայությունն արեք։ Դուք պարպեցիք ձեր զայրույթը։ Ես զայրացած չեմ, ինձ հունից հանեց ձեր գործընկերը, բերետավոր, ասես հեգնանքով։ Չգիտեմ, էս սև տղա է, մի հատ սև, սև, չգիտեմ, բերետ է դրել, սև ակնոցները դրել է, իբր ծառայության մեջ դրա ֆասոնին նայ։ Որ ես եմ ձեր խոսակցության ներկա գտնվել, Չէ, ես ձայնագրել եմ իրան, հանգստացեք, տվեք, չէ, ձեր հետ չի եղել։ Այդ հեգնախառը շպիտը ինքը ձևերը, բերետի վրա է հույսը դրել, ում վրա է հույսը դրել, բերետը կքաշեմ աչքերին, ինքը այդքան չկա, որ իմ հետ այդքան խոսի։ Դե շատ լավ, շատ լավ, հեռացեք, չեք եկել այս շրջափակեին։ Չենք շրջափակել, Գնացեք մարդասպաններին գտեք սենց բանով, օպտաբոյ։